Իսկ խնդիրը պետք է լիարժեք կատարվի, Արունով ենանի պետք է սաղը պահենք։ Թողանք ինձ լինեն, խոճապի չմատնեն, մեր մոտ էլ ամեն ինչ լավ է, ոչ մի բանի պակասել չունենք։ Տեկել եմ Աբովյանից, կոնկրետ Զով գյուղից, իմ մեքենայով կատարելու մարտական առաջադրանք։ Իմ կարծիքով պետք է ամեն ինչ նորմալ լինի, էլի ոչ մի հուսահատություն չկա, ամեն ինչ նորմալ է։ Ամեն տված հրամանը աշխատում ենք կատարել արագ եւ ճշգրիտ, աշխատում ենք եւ ժամանակի վրա եւ ճշտության վրա։ Ազգին կվստահեցնեմ, որ 100% լավ ալնելու շատ կարճ ժամանակում, թող հանգիստ լինեն, ոչ մի խնդիր չի լինելու։ Երկրորդից մարդկանց է մոտ հարավ։ Արդեն թողել են սա ճշտ։ Դրանք դուխավ կարոջի լոխ բոմբայա, լոխ մզնհետան հայությունը սաղ ծավոտան։ Մեր ազգին էլ, մեր ազգն էլի, միշտ իստի էլ էլ, լա միջև էշ կարել է այս հարցերը լուծած պրծծած, որ իշվ էշին պեն էլ պատարաստ կանած։ Կվստահեցնենք, որ ամեն ինչ լավ է լինելու, և ամեն ինչ մեր սրտով է լինելու էլ, մենք հաղթելու ենք հաստատ։ Եվ թե ոչ մեկ իր հույսը չկորցնի էլի։ Հանգստություն, թող իմանան ռոստերում թաղեն, մեր տղեկամուր պահում են, առաջ են գնում։ Հաքստոց, հաքստոց, կփոխենք, լավ կփոխենք։ Ազգը թող համբերատար լինի, մենք մեր խնդիրը նախ կատարում ենք նես, որ ազգը ոչ մի տիպի չմտահոգվի։ Պատրաստ, ինչ պատրաստ ենք։ Տղան է հուսատար եմ ատանությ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  Հանգիստ լինեն, մեր մասին չանհանգստանան, ամեն ինչ նորմալ է, ապահովենք։ Վախով չունենք, Փառք Աստծո, լող դուխավ, լող տրամադրված են հակառակորդին ջախջախելու։ Ազնակազմի մարտական ոգին բարձր է, քանի որ հստակ դիտակցում են, պատկերացնում են, ինչի համար են իրանք այստեղ։ Անտոնո, ասե, սա պետք է լինի մեր վերջի կռիվը, ու այս կռիվից հետո մեր երեխաները, մեր ժողովուրդը պիտի ապրեն ապահով, պիտի ապրեն անկախ եւ ճանաչված պետությունում։ Սա, որից են կրկնում, մեր վերջի կռիվը պետք լինի ու թեկուզ մեր բոլորիս կյանքի գնով։ Բայց հավաստիացնում եմ, մենք ոչ մեկս չեք եկել այստեղ զոհվենք, մենք եկել ենք կռվենք, հաղթենք։